այսօր եկել եմ, որ ստեղ հանգստանամ ու ուրախանամ, որտեվ այսօր երեխեքի տոնն է։ Իսկ ո՞նց ես ուզում այսօր նշես օրը։ Ես ուզում եմ, որ նշեմ ուրախ ու որ ամեն ինչ լավ այսօր լինի։ Ինչ կմաղթես դու երեխաներին։ Ես կմաղթեմ, որ բոլորը ուրախ լինեն ու բարի, ու որ լիքը ընկերներ ունենան։ Ուսի մեկը ինչ օր։ Երեխաների ազատություն։ Այսօր երեխաների պաշտպանության օրն է, հունիսի 1-ը։ Ինչո՞ւ է այս կարևոր համար այսօրը։ Հետաքրքիր օր է։ Ամեն ինչով էլ կարևոր է։ Այսօրվա միջոցառումները հետաքրքիր են։ Այո, շատ հետաքրքիր են։ Օրինակ ինչ քեզ հետաքրքրեց այսօր։ Այստեղ անցկացվող խաղերը, հանրապետության հրապարակում անցկացվող համերգները եւ այլն։ Ինչ կմաղթես քո ընկերներին, երեխաներին այսօր։ Այսօր լավ օր անցկացնեն։ Ու կշնորհվես նաև։ Այո, եւ կշնորհավոր եմ։ Շնորհավորում եմ բոլորին այսօր պաշտպանության օրով։ Երեխաների պաշտպանության օրով։ Այսօր երեխաների պաշտպանության օրն է, ես մաղթում եմ երեխաներին առողջություն, երջանկություն, թող միշտ ուրախ լինեն եւ թող չտխրեն։ Մանուկների օրը։ Այսօր մանուկների տոնն է։ Ես իմ մայրիկի հետ գնացի զվարճացա։ Ինձ թվում է ես այնտեղի ամենաակտիվն եմ։ Եվ ես շատ սիրեցի այդտեղը։ Ես լիքը գնացել էի, բայց այս օրվա ընթացքում ավելի շատ սիրեցի։ Մեկի ինչ եք նշում։ Երեխաներ պաշտպանության տոնում։ Այսօրվա միջոցառումների մասնակցել եք, ինչ հետաքրքիր բան եք ասել այսօր։ Չենք մասնակցել։ Իսկ այստեղ ինչ հետաքրքիր բան եք ասել։ Մաղթում եմ առողջություն, երջանկություն եւ բոլոր երազանքները կատարվեն։ Ավտոմ։ Երկար կյանք։ Փոքրիկներին կմաղթեմ անձամբ տոննել այսօր, փոքրիկներին կմաղթեմ անհոգ մանկություն, երջանկություն, ինչքան կարող են թող ուրախանան, միշտ առողջ լինեն ու իրենց ծնողներին հպարտություն մաղթեն իրանք, հասցնեն։ Այսօրվա միջոցառումը զգոհ եք, ինչի մասնակցել եք։ Այո, ամենից շատ գեղեցիկ էր։ Այնտեղ հյուսիսայինում լավ համերգներ էին, լավ յոյո ինչ որ նկարում էին, երեխաները տեսա։ Երեխաների օրնակը մաղթենք բոլորին ուրախություն, երջանկություն եւ որ անհոգ մանկություն, ամենակարևոր մանկություն։ Երեխաներին ամենալավ բարի, ինչ ասեմ, ամենալավ բարի բաներ են աշխարհում։ Այսօրվա միջոցառումներին գոհ եք, ընդհանրապես երեխեքը ո՞նց են, ինչ տրամադրություն ունեն։ Գոհ ենք, երեխեքը շատ լավ տրամադրության են, միջոցառումներ կա տարբեր տեղերում, հիանալի։ Այսօր երեխաների պաշտպանության միջազգային օրն է, հունիսի 1-ը, որը ամեն տարի մեր Երևանը նշում է մեծ շուքով։ Ես մեր երեխաներին ցանկանում եմ անհոգ մանկություն, թող միշտ ժպտան, ուրախ ու ամենակարևորը առողջ լինեն։ Խաղաղ երջանիկ մանկություն, որը լավ նախադրյալներ է միայն ստեղծում, հետագայում ավելի լավ քաղաքացի ունենալու, ստեղծարար քաղաքացի ունենալու։ See you.